Regisorii օգնականից մինչև հեռուստաընկերության գլխավոր ռեժիսոր. 50 տարի, կամ ինչպես ինքն էր ասում, կես դար հեքիաթում. Նա ապրեց ու աշխատեց այս շենքում և դարձավ հանրային հեռուստաընկերության պատմության մի մասը. Հեռուստաընկերությունում Սուրեն Ռշտունին հայտնվեց պատահմամբ. 1969 թվականին չընդունվեց Երևանի պետական համալսարանի աշխարհագրության ֆակուլտետ։ Փոխարենը մոր ընկերուհու խորհրդով դիմեց հեռուստարադիո Պետկոմի ռեժիսորի օգնականի թափուր հաստիկի համար։ Ասում են գնա գազանուցից մի հատ մեծ թռչուն իր մեջ բանի մեջ պետք է դնես ավտոբուսով տրանսպորտով։ Այն գազ ստուդիա։ Բերում էի վերջը հաղորդմանը, որ լավ էր ստացում, ես ուրախանում էի, որ բերել եմ։ Վերջը ամեն ինչ անում էի, որ օգնեի մարդկանց, ու ես էլ կամած կամած զգում էի, որ ընկել եմ շատ հետաքրքիր աշխարհ, հեքիաթային մի հատ աշխարհ։ Հետո եղավ այն, ինչ պետք է լիներ։ Ռշտունին վարակվեց հեռուստատեսություն կոչվող հիվանդությամբ ու որոշեց, այլևս ոչ մի տեղ չի գնալու։ Իր հեքիաթում մնալու համար նա երկրորդ անգամ գուցե դիտմամբ չընդունվեց համալսարան։ Ես հեռուստատեսությունից չէի շտնտում, ամբողջովին ստեղ էի, ոչ թե ստեղ էի, որ մնամ ստեղ, այլ ստեղ էի, որտեղ մի հատ հոտ կար էս հեռուստատեսությունում ու մի հատ շունչ կար ու տեմպ ու ռիթմ ու գեղեցիկ ինչ-որ ստեղծագործելու ինչ-որ մի պահ կար, որ ես սիրարվել էի դրան։ Դեռ դպրոցական տարիքում տետրերի վերջին էջերին նկարված պատկերները կամաց-կամաց իրականություն դարձան։ Սուրեն Ռշտունին դարձավ ռեժիսոր ու սկսեց բեմադրել հեռուստատեսային ֆիլմեր, ամանորի ու այլ տոնական ծրագրեր, գիտական և մշակութային հաղորդումներ։ Նրա մեր լեզուն մեր խոսքը հաղորդումը արժանացավ պետական մրցանակի։ Անգամ այս հաջողություններից հետո նրա համար ամենահիշվողը իր առաջին եթերն էր։ Այդ առաջին կնոպկան, որ ես սեղմեցի ռեժիսորական վահանակի, եկել եմ բոլորին տանը պատմեմ, ընկերներից ոչ մեկ չի հասկանում ինչա կատարվել իմ հետ, որ ես եթեր եմ տվել ինչ-որ մի բան։ Ռշտունին որոշել էր 140 տարի ապրել, հետո գիրք գրել իր կյանքի մասին, իսկ հանրայինում բոլորն էին վստահ, նա թոշակի չի գնալու, աշխատելու է մինչև կյանքի վերջ։ Այդպես էլ եղավ, ոչինչ նրան կյանքում հետ չպահեց աշխատանքից, առաջին ալիքը նրա առաջին սերն էր ու առաջին տունը։ Ես չեմ ասում հաղորդումներ, հեքիաթներ են դրանք, փոքր-փոքր հեքիաթներ զարդարել են ինքան։ Սուրեն Ռշտունու թողած ավանդը կմնա ընդմիշտ, նրա մասին ջերմ ու ուրախ հիշողությունները միայն նրան հատուկ դիմելաձևը ու բարի ժպիտը կհիշեն դեռ շատ երկար։